Լեմանտուրեն կենտրոնում կտեղակայվեն Գայլիման համար 55 և Մալիկ Ազիզբերդեն համար սկսում է արագանալ ու այդ պահին փոխանցում հետևում է առաջ, կարողացան խլել Արարատի ֆուտբոլիստները հարված հեռվից, ձեռքն է վեր բարձրացնում, ըստ երևույթին դա բարձրից փոխանցում է, խառնաշփոթ է և գոլ, կարողանում է հաշիվը բացել Գայլիման, կենտրոնական պաշտպանը, ինչպես այստեղ կարողացավ հաղթել Ալև Սանթոսին և գրավել դարպասը Գայլիման գլխի հարվածով առաջ է մղում Արարատին 1-0, բայց սա դեռ ընդամենը 1 հետ բերած գնդակի տարբերությունը ևս 2-ն է հարկավոր Արարատին։ Այսօր նման փոփոխության են գնացել բարձրից փոխանցում հեռացնում է դարպասապահը, վտանգավոր է 1-1, անմիջապես Ուրարտուն հավասարեցնում է հաշիվը։ Տեսեք, դարպասապահը դուրս եկավ, հեռացրեց Այվազյանի հարվածը և թեքում է գնդակը դեպի դարպասը Ալեքսանդր։ Անկյունայիններից հետո, ահա, այսպես հայկական ֆուտբոլ փորձում է շրջանցել, ոտքի դրսի մասով փոխիչտ օգուտ տալու համար, հատկապես եթե բարձր պաշտպանողական գծով է խաղում Ուրարտուն և մրցակիցը դուրս է գալիս Ազատ Գոտի, հիմա հակառակ պատկերն է, Ազատ Գոտի է ներխուժել Միրզոյանը, հարվածում է դեպի հեռավոր անկյունը, ով է ավելացնելու, Նիկոլաս Կալուկյանն է ավելացնելու և առաջ է մղում նա Ուրարտուին 2-1։ Տեսեք, որքան լավ կոմբինացիա էր, կարծես Լյովեն էր, որ մեն-մենակ դուրս բերեց Միրզոյանին, հետո մեն-մենակ չդարձավ, որովհետև վրա հասած Կալուկյանը հաշիվը դարձնում է 2-1։ Դեպի տուրեն է խաղում Դոմբիլյան, փոխանցում կենտրոն, իսկ եզրափակ։ Իսկ Ուրարտուն արդեն մյուս գոլի հետևից է գնում Կալուկյան, հարված բարձր էր։ Նոր հարվածի է գնում Ուրարտուն, Պոլյարուս, փորձում է շրջանցել, հաջողվում է շրջանցել, հարվածում է և բարձր։ Գրեթե ոչինչ թույլ չի տվել Օբինային ստեղծել վտանգավոր, հիմա կարող էր հենց վտանգավոր, շատ է ակտիվացել Պոլյարուսը երկրորդ կեսում։ Կարճ խաղարկում են նախընտրում Միրզոյան, ինքը կփոխանցի, դեպի Լյովենը ստացվում, ակումբի հիասքանչ խաղաց Լյովեն, հիանալի էլ փոխանցում կատարեց Կալուկյան, շատ ձախլիկ է այդ պատճառով վերջին փոխանցում հաջող չստացվեց, իսկ այստեղ էլ կարևոր ժամանակահատված է սպասվում, հարկավոր է, հիմա վտանգավոր է, Չուկվում, փակված է հարվածը, Հովանեսյան, լավ փոխանցում էր, հարվածը սակայն չի ստացվում, ցավ փոխանցումը Լիմա, Չուկվու, Կանտե, աչ է ուղարկում, գրագետ փոխանցում էր, Դոմբիլա, Կանտեն նորից փոխանցում է խնդրում, ստանում, հարվածում է և հավասարեցնում հաշիվը, ահա մակարդակը Արարատի առաջատար ֆուտբոլիստներից մեկի, միանգամից անկասելի հարված կատարում։ Իսկ Դոմբիլային ծափահարում ենք գոլային փոխանցման համար և տեսնենք այստեղ չկար կարծես խաղի դուրս վիճակ, շատ կտրուկ արագացավ ու եզրափակեց Կանտեն։ Շոդրություն, հարված, բարձր։ Մյուս լեգիոնականների համեմատ նորից Կանտե, ևս մեկ լավ փոխանցում և 3-2, այս անգամ կարողանում է Դումբիան եզրափակել նրա փոխանցումը։ Վերջին րոպեներին գոլ խփելու մասնագետ է Դումբիան, այդպես արեց նաև Չարենցավանում, այդպես անում է նաև Ուրարտուի ստադիոնում։ Ապա կարելի էր Կանտեին ընդհանրապես մեկնարկային կազմ դուրս բերել և նա գոլային պահերը կստեղծեր մեկը մյուսի հետևից։ 3-2 Արարատը գերազանցում է Ուրարտուին։ Կանտեն խփած գոլին ավելացնում է նաև գոլային փոխանցում, ընդամենը մի քանի րոպեում։ Եվ ահա վերջ, մրցավարը ազդարարում է խաղի ավարտը, Արարատը գավաթային պատասխան խաղում հաղթում է Ուրարտուին